Անահիտը 11 տարեկան էր, երբ ծնողները որոշում կայացրեցին բնակություն հաստատել Արցախի Հանրապետությունում, իսկ 37 տարեկանում Անահիտը ստիպողաբար թողեց սեփական տունը և դուրս եկավ նորաշենից։ Դե տարիներով աշխատած էր, սաղ թողել եմ դե տուն, տնա մեջ, իմ քալածին իր կաբան սաղթազ արվել, սեղան բանատոր։ Օջախը կորցնելուց հետո 7 երեխաների մայրը երրորդ կողակցի Սասունի հետ տեղափոխվեց Երևանում գտնվող ժամանակավոր կացարանում ապրելու։ Սակայն պիտի տունը ազատեն, տանտերն ասել, ես է բաղկացեցեմ 8 հոգուց ընտանիքս։ Ես չեմ իմանում հետո իմ իրավիճակը ոնց անելու։ Ես իմ տուն տեղը ոնց եմ տեղավորելու։ Որտեղ են պատրաստվում հետագայում ստեղծել իրենց նոր շենը, նորաշենից տեղափոխված Անահիտի և Սասունի ընտանիքը կպարզենք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Նորաշենից նոր շեն, կիսաբաց լուսամուտներից ներս։ Քանի տարեկան եք եղել այդ ժամանակ։ 16 տարեկան եմ եղել։ Ով էր ամուսինը։ Վարդան Ամիրջանյանը։ Նկատի ունեմ, դուք ճանաչում էիք, շփվել էիք, թե պարզապես էլի առանց որևէ բան իմանալու գնացիք պարզապես հոգս թեթևացնելու համար, ինչպես դուք եք ասում։ Հա, այտենց հոգս թեթևացնելու համար, որպեսզի մերոնք շատ չնեղվեին, ազգում էի, որ նեղվում են, չեն հասցնում։ Այտենց գյուղում մի հատ կին կար մնացող, բա լավ, ընտանիքա ծանոթացնենք, թող աղջիկ է հա, ամուսնանա, այնտեղ իրեն լավ կպահեն, լավ կնայեն, այտենց ամուսնացա իրա հետ։ Կասեք ձեր տարիքային տարբերությունը։ Ինքը 31 տարեկան էր, ես 16, ինձ մեծ էր մի քանի տարով։ Մի քանի տարին 15 տարին է։ Հա, մեծ էր այդ։ Կրկնակի անգամ համարյա։ Դե դուք համատեղ 4 երեխա եք ունենում։ Հարաբերությունները ինչպիսին էին ձեր, ամուսիններ էիք, թե ի վերջո 16 տարեկանը դեռ ինձ համար չձևավորված մարդ է։ Քանի տարեկան էիք, իսկ երբ առաջնեկը ծնվեց ձեր։ 17 տարեկանս լրացավ, ունեցավ։ Որքան իրար հետ ապրեցիք։ Իրար հետ ապրեցինք ընդամենը 11 տարի։ Եվ որն էր այդ ընդամենը 11 տարի ապրելուց հետո բաժանվելու պատճառը։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք կիսաբաց լուսամուտներ.com կայքում։ Աշխատելու բանը օրը կուբիկ ընգնում այրա ոտքին, ոտքը ջարդվում է, հետո գանգրենա է ստանում։ Գանգրենան էլ դե ասեց ինչ-որ կտրել եմ, բանը տարածվող է, տարածվող հիվանդություն է, ոտքը, մի ոտքը կտրեցին, հետո բժիշկներն ասեցին պետք է մեկն է կտրենք, երկու ոտքն է կտրեցին, այդ դրա պատճառով ինքը էլ չկարողացավ աշխատել։ Մենք ապրել ենք Խարելթի շրջան, գյուղ Մայրամազորում։ Դե հիմա սովորով դե գյուղ գտնում ենք Թուրքիայից, անջատներ տուններ, այրաս։ Արևի ծնողներ յան որպես այն թվականներին եղել են վերաբնակիչ, եկել են այնտեղ, բաժանված ենք իրար 10-15 տարի, իրեն վարկելակ չէր։ Դե ինձանից հետո 4 անգամ ասում են մշտացել այդ ձևի մարդկանց վարկելակ եղնում։ Լրիվ ընդել եմ, մենակ Արևիկն է, մեր ծնողը շատ լավ է, համարը չի թուրատրը պապունենա։ Ես վերջիկը զդաժե, որ ես դեպքը որ պատահելա, մի անգամ եմ զանգի եմ ասել, եմ ճշտել եմ ասել, մի անգամ որ տրեն կտնվում, անկնոջս էլ առաջ մեն ախտուն կնոջս, ասում որ տրեն կտնվում, ասում են ես ինչ տեղա, ասում որ պության կարիկ բել, դան ասում չէ, դան հետո մի անգամ են աղջիկ զա զանգի ինձի մեր տաղորը, սիսիչ բանան բան զանգել ես, ասում որ ուզեց ծանկություն չունեին զանգելու, հետո դյանց խոսքը, այդքան ծտելունի շկայելա դրանց հետ տրանսնմանների հետ շփվել։ Դե ես պատերազմ ու ինտերնետի շփմանների թվականը վերաբերում եմ, շուտը տարածային է, հետո տարել է գանգրենա, հետո սկսել եմ ամպտացիաներ։ Պարոն Մուրադյանի նախորդի տված հարցին պատասխանեցիք, որ երբևէ չեք խոչընդոտել երեխաների շփմանը հայրիկի հետ, բայց փաստերը եկան հակառակը ապացուցելու, որ ամեն դեպքում ձեր հույզերը վիրավորված կին լինելը անդրադարձել է, ինչը ցավոք շատ ու շատ ամուսնալուծությունների դեպքում փաստում ենք, երբ երեխաները դառնում են գործիկ ծնողների հարաբերությունները պարզելու ընթացքում։ Բայց միևնույն ժամանակ արդյոք ըստ ձեզ նորմալ է մի տղամարդու արտահայտություն, որ ինչպես այո, ես էի ուզում նշել, հոր արտահայտությունը այնպես չի, որ
ինքն էլ պայքարող տեսակ չի եղել, դուք այդ հարցադրումը հենց արեցիք, եւ ինքը եթե երեխան է վերաբերում, որ դրանց հետ էլ ինչ շփվես, ինձ համար մի քիչ տարօրինակ է։ Եվ դրանց հետ նկատի ուներ նաեւ մի հանգամանք, բարոյական նկարագիրներ առաջ բերում, որ դուք ունեցել եք մի քանի ամուսիններ, բայց ձեր առաջին ամուսինը ինքն է եղել։ Եթե սկսենք, հա, հաշվարկները, որ նա անում էր ձեր տղամարդկանց առումով, նա պիտի այնուամենայնիվ լիներ տղամարդ որպես իր տանը, որպեսզի դուք չ եթե նույնիսկ ինչ որ մի բան արել եք, ինչի մասին նա ակնարկում էր կամ ուղիղ ասում պարզապես, դա գոյություն չունենար։ Դուք նրա օրոք շփվել եք այլ տղամարդկանց հետ։ Դուք համատեղ երեխաներ ունեք միասին։ Այո։ Քանիսը։ 3 աղջկա, 1 մահացրա, իմ այրկ աղջկա։ Ինչի պատճառով է մահացել։ Դե մեր բժիշկները ասացին թոքերում ջուր է։ Նորածին, հա, նոր ծնված միջի 2 ամսեկան։ 2 ամսեկան թոքաբորբա տարել, հա։ Դե իրանց ասելով, հա։ Պատերազմը վերսկսվեց։ Որերորդ օրն էր, որ դուրս եկաք։ Ահա, հոկտեմբեր, սեպտեմբերի 27-ին էր։ 27-ին։ Պատերազմի առաջի օրը։ Պատերազմի առաջի օրը մենք մեզի ուղարկեցին մեծ թաղլար, մեծ թաղեր։ Գնացինք այնտեղ, ասցին այնտեղ ապահովա, այնտեղ ոչ մի բան չկա։ Ո՞վ էր այդ ամենը կազմակերպում, ասելով մեզ ուղարկեցին, ո՞վ էր ուղարկողը։ Մեր գյուղապետը։ Ահա։ Ուղարկեցին այնտեղ, գնացինք աղջկաստուն։ Աղջկաստունը մնացինք մի քանի օր, հետո ասացին, բա պետք է այնտեղից էլ շուտ հանեք։ Այն աղջիկա մասին է խոսքը, ում քիչ առաջ լսում էինք, ով հիմա հայրիկի հետ է ապրում։ Արևհատը, իմ աղջիկս։ Իսկ որ դուրս էիք գալիս ձեր տանից, ձեր գյուղապետը ինչպես էր ասում էր, որ ձեր ամբողջ գույքը, հա, վերցնեք ձեր հետ, թե հետ գալու ակնկալիք ունեիք։ Չէ, մեր գյուղապետն ասեց, որ ոչ մի բան չեք կարա հասցնեք, որովհետև արդեն ստեղի վրա են գալիս, ինչքան կարող եք շուտ երեխաներին հանեք ստեղից։ Ես չհասցրեցի ոչ մի բան վերցնել։ Մեն ընդամենը լավա, որ գոնե փաստաթղթեր վերցել եմ ու դուրս ենք եկել, թողել ենք ամեն ինչ ու դուրս եկել։ Ես պայմանագրային եղել եմ 10 թվից 2 տարի 4 ամիս ծառայել եմ, նրանց հետո դուրս եմ եկել, բայց ես կրումների պան, ես գնացել եմ կամավորական, ես ուրե բանակում չէի աշխատում։ Առաջնագծում միջև երբ պայքարեցիք։ Միջև ամսին նոյեմբերի։ Որ տեղում հետ էիք, որ կամավորական ջոկատի կամ որ դիրքերն էիք պահում։ Մենք Ֆիզուլիի դիրքերն էինք պահում հադրութի տակը, որ տաբե մարդիկներ շատ էին չէի ճանաչում ես։ Կային օրինակ արտաշատ իզեն միաշնից խառը մարդիկ էին։ Այսինքն էլի կամավորական սկզբունքներով հավաքված կան, հա, կան տեղական ինքնակառավարման մարմիններն էին ղեկավարում, թե ինչ որ կար զինվորական ղեկավարություն, որը ղեկավարում էր։ Հա, կա բանը ղեկավարներ են մեծամեծ էլի, մոբի բանով ղեկավարում են, ոնց է զինվորները զինվորների հետ էինք։ Ձեզ բարեգործական հիմունքներով հենց Երևանում են տրամադրել տարածք, մեր նկարող խումբն այնտեղ եղել է, տեսնենք պայմանները։ Տեղերը ստեղ ենք հավաքում, այս մաճակալին, այս ջերոցը մբառում են, գիշերը, մենակ գիշերը, այս ջերոցի տակ, թե տակ ալինում, թե ցուրտ ալինում, այդ է պայմանը, շատ չեմ կարող վառել, եթե շատ վառեմ, պետք է մուծում անեմ, մուծումը համար ես գումար չունեմ, որ ես այդքանը մուծեմ։ Շորերը անհատակ մարդիկ են օգնել, այստեղ ինչ կա, իմը չի, տան տիրոջն է, երեխաները ստեղ եմ քնցնում, ստեղ տակ է, որտեվ այն հսկայական մեծ սենյակներում չեմ կարողանում ես պլիտաներ միացնեմ, ես շատ տաք ջուրը չեմ օգտագործում, հիմնականում լցնում եմ չայնիկի մեջ, դնում գազի վրա տաք ջուրը, որ լինի, անթաց այդ տաք ջուրը չօգտագործեմ, ճաշ եմ եփել, ամեն օր ես այս ձևի սարքում եմ, որ կարողանամ իմ ընտանիքին բավարարեմ, գազը փոքր է, ճիշտ է, շատ չեմ հասցնում դնել վրան եփել, տաք ջուրը պաստայնի կա, պրոստը մի քիչ մուծումներն է շատ, չեմ կարողանում մուծեմ, եթե ես անընդհատ օգտագործեմ տաք ջուրը, անընդհատ երեխաներին լողացնեմ, ես չգիտեմ ոնց եմ մուծելու, տենց ձեռով անընդհատ լում էի, 6 երեխ, 8 հոգու շոր, ես ձեռով լվանում էի, ստիպած ամուսնուս խնդրեցի, ասի բեր ոչինչ, մի հատ գնենք, սա իմ փրկությունս է, ես չգիտեմ, գնել եմ։ Ասեմ, հետ եք ինձ դեմ մնացեք, մենք տնով ապահովելու ենք, բայց մի քանի ամիս պիտի կացանում մնանք, նայնց հետո մեզ տուն տան դարագյուղ են ասում, Ասկերանի շրջանում։ Ես գրանցում եմ պայմանները, նայ ես չեմ կարան դե իմ տանիքը պահեմ։
Ինչ է պայմանները, ի՞նչն է։ Պայմանները համ հեռու, համ գոշ չկա, ամենասմեծ խնդիրը որ է դա։ Լամասա չեմ համաձայնում։ Լավ, այնտեղի բնակիչները ինչով են զբաղվում այդ դեպքում, եթե գործ չկա, ապա ինչ որ մի բանով գյուղատնտեսությունն է գուցե զարգացած այդ հատվածում։ Ինչն է մարդկանց պահում գյուղում։ Այդ գյուղում 4 հոգի են մնում, այդ տան տերերը դուրս են եկել։ Հիմա հադրուտի բնակիչներից ով ուզում է, ով ցանկանում է տանում են գյուղում վերաբնակեցնում։ Ոտքերից վրա երակներ, տրոմբներ են կոչվում դրանք, որով լայնացնում են, այսպես այսինքն ամառը ինքը շատ է ուժեղ ցավում, ուրջում են, տրոմբ երակներ դուրս են գալիս, այս մի ոտքս էլ այսպես, այս, այսա։ Ես երակներս, երբ որ ես ունեցա զույգ երեխաներ, զույգ երեխաներից, որով եղավ, չկար, այս երակները չունեի։ Հա, հետո ինձ նեղություն տալիս է, ցավում է։ Հիմնականում շատ նեղություն է տալիս, ասենք, երբ որ ես հիվանդանում եմ, այն վաղտա ինձ նեղություն տալիս, շատ վաղտ չեմ կարողանում ման գալ, ոնց որ փոքր երեխան չկարողանա ման գալ, այդ վիճակն է մոտս, ամբողջ օրը պետք է պարկած լինեմ, մինչև ես որ լավանամ, նոր այդ երակներս կարգավորվի, իր տեղն ընկնի, էլ չցավա։ Ունեի ես ինձ կարգոտկա, որ հագնում էի մարմնագույն, դրանով էի ես պաշտպանվում, բացի ոտքերից գրիժա ունեմ պորտից վերև, նորից այդ զույգ երեխաները ունենալու շատ դժվար եմ ունեցել, գրիժա առաջացավ։ Գրիժան էլ պետք է բուժում անեի, երեխան մեծանալուց հետո էլի չկարողացա, կռիվները որ ընկավ, այդպես է մնաց։ Ունեմ դեղնախ թիվանդություն, պետք է բուժումներ անեի, բայց ի վիճակի չեմ, որ բուժումներս անեմ, որտեղ չունեմ գումար։ Բուժումը նախատեսում է, որ արյան շրջանառությունը լավացնել և մեղմացնել այդ զգացողությունը, երակը ներս չի քաշվելու, ինքը այդպես էլ մնալու է, հասկացաք, դա հետևանք է, դա ինչ-որ շատ ծանր հիվանդություն չէ, որի մասին ավելի ճոխ նկարագրեցիք, քան այն մյուս հիվանդությունները, որոնք ավելի ավելի անհանգստացնող հիվանդություն։ Ինչ վերաբերվում է գրիժան, նույնպես հասկացաք, որ հետ ծննդաբերության ընթացքում որովայնի մկանները հեռացել են իրարից եւ հետ ծննդաբերական գրիժա է։ Դեղնախտ ինչ է նշանակում։ Գեպատիտ C ունեք։ Այո։ Ահա, դե ուրեմն սա է ամենա, ու դուք տենց երեխաներին ունեցել եք։ Չէ, տեսակ հենց այդպես էլ ունեցել եմ, այո։ Այսինքն սա առաջին այն երեխաների մոտ չի եղել այդպես բաներ, այս վերջի երեխաս, որ պետք է ծննդաբերություն ունենայի, բժիշկներս որ գնում էի արյուն էի տալիս, այնտեղ հայտնաբերվում էր իմ դեղնախտի գեպատիտ C-ն, անթատ էդ էր գալիս անալիզը։ Եվ բժիշկները ինչ ասեցին։ Ասեցին քեզ պետք է ուղարկենք Երևան Արաբկիր հիվանդանոց։ Երեխան էլ է վարակվել ներարգանդային կյանքում։ Կոչս, խնդրանքս մեկն է հեռուստադիտողին, այս ընտանիքը ձեր բոլորի աջակցության կարիքն ունի, եթե կարող եք խնդրեմ արձագանքեք, այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։ Հաղորդավարի հագուստը ինդիվիդուալ բուտիկ Նոբի, Թումանյան 15 և Դալմա Մոլ։